JavaScript 0 to Hero or Masterclass ը մենք շարունակում ենք Օլով Արթանյանն է կապի մեջ։ Նախորդ դասում մենք հասանք այստեղ, որ պետք է այս դասից սկսենք սովորել միասին string թեման, հա։ JavaScript-ի այդ երկրորդ տեսակը, երկրորդ գործիկը, դե գնացինք։ Ինչնում եմ ներքև եւ հայտարարում եմ փոփոխական, կարող ենք դա անել լեթով կամ կոնստով։ Տարբերությունը պետք է հիշենք, որ այներ, եթե կոնստով ենք դա հայտարարել, այլևս փոփոխման ենթակա չէ, իսկ եթե դա արել ենք լեթ՝ տարբերակով, լեթ օպերատորով, ապա ներքևի տողից կարող ենք դա փոխել, եթե կցանկանանք, հա։ Հիմա պետք է որևէ անուն հնարենք որինենք կարող եմ դանել դա էլի նույն եղանակով ABC եւ այլն բայց այս անգամ ընտրում եմ ավելի հարմար տարբերակ STR տեսեք սա string բառից է string-ը տարբերակի կարճ ձևը, այլի զուտ միջազգային ու ընդունված տերմինալոգիա, երբ մարտը սովորում է լեզուն, այսինքն խաղում է լեզվով, բառությունները կատարում, սինտաքսն է ցանոթանում եւ այլն, այսինքն սովորելու փուլի մեջ է, հա? Տվյալ տեսակները մենք ստեղծում ենք, հայտարարում ենք հենց իրենց բնորոշ անվանումով, հա? Այսինքն string-ենք այսինք ստեղծում, կդնենք str, array-նք ստեղծում, կդնենք arr-ը, այսինքն մենք գիտենք, որ array-ը, bar-ը եսպես գրվում, բերակը, կլիներ, առ առ ռան, Ահ, եք, է գրվում, կարճ իր -ը դե կլիներ arr-ան, հա։ Ահա, դե եք string-ի παραգայում էլ դնենք հենց str, բայց սա շատ լավ հիշեք, որ կարող եք դնել ցանկացած բան, հա, ինչ ուզեք, այստեղ կարող եք դնել։ Նույնը այն boolean-ների օրինակում, երբ որ մենք boolean հայտարարեցինք եսպես, ընդհանրապես e-ական չէ, թե գրված է bool, թե գրված է a։ Ուղղակի ես հատուկ էլի գրել եմ boolean այս բարից, որովհետեւ ոնց որ տիպիկ իրանվանումը մենք ունենանք մեր ձերքի tag-ը։ Ահա, զուտ այդ նպատակով։ STR-ի ներսում մենք փորձում ենք հիմա որևէ բառ ողել, այսինքն մենք սովորում ենք string-թեման և պետք է հասկանանք ինչպես այս ամբողջ համակարգը աշխատում JavaScript-ում։ Տեսեք, ենթադրենք ուզում ենք ողել Armenia մեր երկրի, հա, մեր այս ֆայլի ուն հրաշալի երկրի, ասենք անվանումը։ Եթե մենք փորձենք այսպես անել, Armenia, լեզվում տեղի ունենա սխալ։ Հա դա ընդհանրապես կապչունի mergrats երկրի անվան հետ։ Դա կապունի թե դա ինչպես են գրել, հա, սխալը այդտեղից է գալիս։ ეგեք մի հատ դա տեսնենք։ Questoraketa դնում եմ, պահպանում եմ մեր սկրիպտը, <th>armastnum եմ browser-ը եւ միանգամից հայտնվում է, ահա, console բաժնում։ Սա հիշեցնում եմ ոնց էին մացում F12 կամ աջ կլիկ եւ inspect element, եթե անգլերեն է։ Գրված է անկատ, որը նշանակում էր չբրնված reference error, որը նշանակում էր հղման սխալ եւ ասում է Armenia is not defined. Is not defined, այսինքն հայտարարված չէ, սահմանված չէ։ Գիտեք, լեզուն ինչ է հասկացել հիմա։ Որ մենք ունենք Armenia փոփոխական։ I think and that she has said that we have used the name of Armenia against this Popohakan. Lezun has said that we have created Armenia against Popohakan, as well. Let Armenian հավասար է օրինակ ինչ որ մի արժեք դե թվերին շատ լավ դուք տիրապետում եք ցանոթ եք եւ այսպես հա հիմա եթե այս տարբերակով մենք ցողնենք ստացվում է որ ունենք մի հատ armenia փոփոխական որի մեջ պահված է 5 արժեքը Եվ այս ներքևի տողում ստեղծել եք STR փոփոխականը։ Տեսեք 268-րդ տողում իմիջելով արդեն այսքան JavaScript եք գրել։ STR փոփոխականը ստեղծելիս իր մեջ պահում եք Armenia փոփոխականի միջի արժեքը։ Դե եթե Armenia-ն այս տողում 5 տիվն է, ստացվում է STR փոփոխականը նույնպես 5 տիվն է։ Եր ներսում պահում եք եկեք համոզվենք console.log STR Ահա ստանում ենք 5, եթե ՏՊ-ը ինք Արմենիան, գտեստենք էլի 5։ Այսինքն, սա այն չէ, որը մենք ցանկանում էինք, հա, ստանալ, հետեւաբար պետք է մոդեցումը փոխել։ Սա կոմենտարիա եմ դարձնում παϊեք դեզ եւ գնացինք առաջ։ let str-ը հավասար է Եթե մենք ցանկանում ենք, որ լեզվում պահպանվի հենց armenian արտահայտությունը կամ 1 այլ հա անուն կամ արտահայտություն, ուրեմն դա պետք է լինի ճակերտների ներսում։ Ահա ճակերտները կարող է ստեղծել այս ստեղնով shift-ի օգնությամբ, հա, կրկնակի առանց shift-ի սովորական մեկ հատանոց ճակերտներ։ JavaScript-ում կարելի է տեղադրել եւ մեքհատանոց չակերտ եւ կրկնակի չակերտ սրանց մասին առանձնատու խոսենք քիչ հետո։ Բայց խորհուրդ են տալիս միշտ աշխատել մեքհատանոցներով, շատ ավելի ակուրատնի է, կոկիկ է, հա գեղեցիկ է։ Ահա եւ Nerds-ում կարելի է արդեն ողել այդ մեր ուզած արտահայտությունը։ Այս Paragayum JavaScript engine-ն այդ շարժիչը։ Տեսնում է, որ դու դա դրել ես chakert-ների ներսում, եւ միանգամից հասկանում է, տարբերում է, որ սա իրա տեսակով type-ով string է, հա՞։ Եթե դու էսպես եկան ու նա հասկանում է որպես փոփոխական JavaScript, դե որը espine գույություն չունի, սա error է, գիտենք из ефор чакертների ներսում է ահա գույնն է նկատելի է որ փոխվում է ամեն բան գարքին է ձեր սկրիպտում հիմա մենք սա կարող ենք արդեն տպել որ եղանակով որ ցանկանում ենք ես երկուսով էլ դա հիմա աշխատացնեմ console log ահա armenia եւ այստեղից հետո comment write իրականում e-ական չէ վերևത്തെ ներքի եւ տպման հրամանը քանի որ մեկը տպվում է console բաժնում մեկը document բաժնում ահա Armenia. Ամեն բան էստեղ པարզեր, չէ? Ըհը։ Եկեք սա դարցնենք։ Մեկնաբանություն եւ գնանք առաջ։ Նորից եմ ստեղծում letstr, մեջը պատրաստում եմ, ահա, արտահայտությունը եւ հիմա կցանոթանանք մեկ չակերտ եւ երկու չակերտ այդ տարբերություններին։ document write str, ահա նույն բանը ունենք։ Հիմա սա դարցնում եմ կրկնակի չակերտներ ստուգում ենք ոչ մի խնդիր, ոչ մի տարբերություն, հա։ Եկեք եկ, մեջը նայենք hello արտարետությունը, թող լինի hello armenia, ահա։ Շատ լավ։ Տեսեք, մենք նաև, նաև կարող ենք տեքստերի ներսում, օրինակ, chakerner տեղադրել, չէ։ Օրինակ, ես ցանկանում եմ, որ o tarik-ը կլինի մի հատ այսպիսի սիմվոլ, հա, chakerd։ Հը։ Պատկերվել է, ոչ մի արտասովոր բան չկա, ամեն ինչ նորմալ է, շատ լավ։ ա, Սա կլոնավորում եմ, մեկնաբանություն եմ դարձնում դուք էլ արեք, եւ այս միջակերտը դարձում եմ կրկնակի։ Օհո։ Pars Yerevan-ից որ գույներով, որի փոխարեն -որ չէ։ Մենք ունենք error, այո։ Syntax error։ Ահա մեծ հայտարարվում է որ սխալ ենք ստեղծել, հա, որևէ հատված, կոնկրետ սա armenia.txt-ն է։ Մենք ունենք շարա հյուսության, հա, գրելաձևային սխալ, թե բարձ երևումա չէ, տեսեք։ Սա սկիզնա տեքստի, ճակերտը բացվեց, մեջը գրված է բառը, և սա փաստորեն վերջնա։ Մենք ցեզ ավարտեցինք տեքստը։ Այս հատվածը այս պայծերությամբ լեզվում ավելորտա դա դառնում։ Եթե սա հանում եմ, նայեք, օքեյ է։ Եթե հետ եմ берում սխալը, այսինքն այս ճակերտը ոչ թե լեզուն հասկացավ, այս րանը ման, որ մեջտեղն եմ ես դնում, որ պետք է երևա, այլ նա հասկացավ, որ սա սկիզն է, սա ավարտն է։ Մենք ավարտեցինք։ Դե ասում է բա այս ինչ մասը, լավ։ Եթե մի հատ էստե դնեմ, թվում է թե գույներով կարկավորվում է, բայց ելի error-ը սա։ Ահա։ Պաճառը པարզ է։ Մենք ունենք մի հատ pasteur-en text և ունենք երկրորդ text բայցրանք ոչ մի կերպ կտրված չեն, այսինքն միացված չեն իրար, եւ սա լեզվում հանգեստում է սխալի, այո։ Սա պահեք դեզ որպես error, դե կողքը կարող եք շեշտել error, եւ հիմա կսովորեցնեմ ինչպես շտկել այս բոլոր նրբությունները, STR։ Նորից դնում կրկնակի չակերտներ, մեջը գրում եմ hello Armenia։ Եվ այստեղ դարձում եմ նորից 1 ճակերտով ամեն բան թվում է նորմալ։ Օքե։ Ես հիշում եկ որ ասացի 1 ճակերտով աշխատել ավելի գեղեցիկ, կոկիկ է։ Եկեք դարձնենք դա 1 հատանոց ճակերտներ։ Եվ եթե այսպես թողնենք, նույն խնդիրնա ոչ մի տարբերություն։ Վերևի օրինակում կրկնակիով էր այդ error-ը գալիս, իսկ ներքևում 1 հատանոցիցա նույն error-ը գոյանում, ահա։ Եվ SPC-ը, բանա, լեզուն մեզ առաջարկում Ամի քանի ձև եմ սովորացնելու, հա, բոլոր կայլասել ձևերը։ Եթե դու ուզում ես մեջը դնել այդ արտահայտությունը, որը պետք է բրաուզերում երևա, ուրեմն դուրսը դիր հակառակը։ Սա գիտենք օքեյա։ Ահա։ Եթե դու ցանկանում ես, որ ներսը լինի երկու ատանոց, դուրսը դիր մի ատանոց։ Այսպես։ Այսինքն հակառակը։ Պատկերացնում եք։ Մենք դրել ենք, որ սկիզբը սա է, վերջը սա է։ Սա է, սա ոչ մի կապ չունի այս սիմվոլներից որևէ մեկի հետ, հետեւաբար նորմալ պատշաճ արդեն աշխատի իմ բրաուզերում, հա։ Ահա, տեսնում եք խնդիր չկա։ Այսինքն այս երկու եղանակներով դուք իմացաք, ինչպես կարելի է այս հարցը շտկել եւ ամենա լավ տարբերակը, հա, ինձ համար։ Ամեն դեպքում մենք որպես մարթիկ որպես javascript իմացողներ ընդդում ենք որ ցանկանում ենք այսպես աշխատել մեզ հետաքրքիր չի մնացածը այսինքն դուրսը սրանից է եւ այլն են, ներսնեն ենք ուզում հենց նույն ձև լինի ու էլի աշխատի եւ տեսեք ինչ կա lesvi ներսում ես կարող եմ ասել որ այս նշանը էկրանավորվում է հահա էս է գույնը դզվեց արդյունքը դզվեց Ուրեմն ստեղնաշարում այդ կոճակի մեջ է այստեղ է տեղադրված այդ slash-ը, ահա, նկարով։ Դուք կարող եք դա սեղմել եւ эсպես էկրանավորել։ Սա կոճվում է էկրանավորման սիմվոլ, հա, եթե չեմ դնում նշանակում է, սա տեքստի ուրեմն ավարտն է, եւ սա ավելորդ ինչ-որ մաս է դառնում, դրա համար error-ը լինում։ Սա տեղադրելով նշանակում է, որ սա ամենևին, տեսեք, սա ոչ մի կապ չունի այս ճակերտը կապ չունի այս մի ճակերտի հետ, հա։ Սա ողակի սիմվոլ է, որը մեջտեղում ուզուտ դրված է։ Ստացվում է սա skiz-նա, սա version-նա։ Սա շատ կարևոր է, լի նրբություն է հետագա մասնագիտական ձեր աճի համար, շատ ուշադիր եղեք եւ սա անգիր արեք, ֆիքսեք ուղակի։ Սա ավարտնա, սայլ դեսկիզնա։ Ահա։ Հետևաբար, եթե մենք կդնենք այլ ինչ-որ հատվածում, այսպես, սա նույնպես հենց հիմա error է հանդեսնելու, ահա, մեզ ասում է որ սխալ է սա։ Եթե այս հատվածում մենք էկրանավորենք, ամեն բան շտկվում է։ Այդ դե է սալինումա վերջը սալինումա սկիզբը ի սալինումա զուտ սիմվոլը Ահա պատկերվում է Սա բարձեր Գնացինք հաջորդ օրինակը եւ նույն բանը կարելի է կատարել կրկնակի ճակերտներով Ահա Հարմենիա Ես ուզում եմ այստեղ լինի կրկնակի այսպես ճակերտներ եւ գիտենք որ նույն error-ը գոյացավ ահա էկրանավորում եմ այդ սիմվոլը եւ ամեն բան գարքին է Ահա, այս պիսով մենք սովորեցինք ինչպես կարելի է ստեղծել JavaScript-ում տեքստեր, արտահայտություններ, փոփոխականների անունները ինչ ցանկանում եք դա լ կարող եք դնել։ Ահա։ Ձեզ հանգարարություն ստեղծում ենք 100 հատ փոփոխական, այսպես ուրեմն string տեսակի, կոնկրետ string-երով եք աշխատում։ 50-ը ստեղծեք մեկ ճակերտով, 50-ը ստեղծեք կրկնակի ճակերտով, զուտ նրա համար, որ ձեր ձեռքը բացվի, հա։ Ով ցանկանում է նաև մի հատ կարող է ժամանակով մրցույթ իր հետ անցկացնել, փորցել 3 ռաունդով եւ փորցել հաղթել, հա, սեփական անձին, անձնային աչ գրանցենք։

Եվ պետք է այո, այսպես ցանոթանալով գնանք առաջ։ Սա այդ մի խոչնդոտներից մեկն է դեպի Sara բարսանալու, որը շատ հավես և հետաքրքիր թեմա է, հա։ Այսինքն, սա միշտ է օգտագործվում բոլոր տեղերում, կլինի խախ, կլինի կայք, կլինի սլայդեր, կլինի օգագի վառություններ, ալգորիթմներ եւ այլն, միշտ օգտագործվում է string տեսակը մենք շատ ենք ստեղծելու այս PC փոփոխականներ դե ինչ դուք աշխատում եք իսկ մենք հանդիպում ենք հաջորդ վիդեոյում